Երկրորդ գարաստյան նյութն էինք վերցրել, բայց ասեցինք նորից, որ հայտնության գիրքն էլ սկսեցինք ուսումնասիրել, ցույց տալու համար, որ եկեղեցին երբեք նեղության շրջանը պիտի չմտնի. Բայց հայտնության գիրքը մինչև վերջ պիտի գնանք, Աստված ուզի, համարոտորեն ուսումնասիրելով ձեզ հետ. Հիմա նոր պատկեր եք տեսնում, չէ՞, այս պատկերը չէիք տեսել, ուրեմն այս պատկերը ամբողջը ներկայացնում է նեղության շրջանը, սրանից առաջվա պատկերը, որ մենք նայեցինք, այստեղ եկեղեցի 7 շրջաններ է գար, չէ՞, 7 եկեղեցիներ է գար, այստեղ չկա, բացակայում է, ուրեմն այստեղ եկեղեցին գրված է, որ հափշտակվում է երկինք, 7 եկեղեցիների 7-րդ շրջանից հետո եկեղեցին հափշտակում է երկինք եւ դեսավ ինքը բացված դուռը եւ ասավ վեր ելիր եւ դա խորհրդանշում էր հափշտակությունը եկեղեցի ուրեմն եկեղեցին հափշտակվեց երկինք նոր դրանից հետո սկսում է նեղության շրջանը այն գնում է մինչեւ վերջը Արմագեդոնի պատերազմը եւ Քրիստոս վերադառնում է վերևից եւ նեղության շրջանը ավարտվում է ուրեմն այս պատկերը ամբողջությամբ ներկայացնում է մեզի նեղության շրջանը 7 կնիկները 7 փողերը եւ երկինքի պատերազմը այս որոշ բաներ կան, որ ասենք ընդմիջումներ են դալիս, տարբեր բաներ կան եւ տեսնում ենք վերջին 7 հարվածները, սկավարակներ, որ գրված է, այդ է եւ խորհուրդ մեծ Բաբելոն եւ այլն այդպես վերջանում է։ Ամբողջ այս պատկերը ցույց է տալիս նեղության շրջանը, որ պիտի դեվի 7-ը դարի։ 7 դարի։ Իհարկե բոլորը այդպես չեն ընդունում, ասեցինք, Ոմանք ընդունում են, որ արդեն նեղության շրջանը, հայտնության գիրքը այն ժամանակվանից 2000 տարի առաջ սկսել է կամաց-կամաց այդպես կատարվում են, բայց շատ սխալ է, մենք չենք ընդունում, ուրիշ տեսակ ընդունողներ էլ կան, մենք ինչ որ հավատում ենք, այդ ենք կարոզում, սա դեր աբակային լինելիք բան է, դեր չի եղել, բայց ինչպես ասեցինք, որ Մարկարեական նախապատկերներ կան, չէ՞։ Օրինակի համար Հիսուսի համար գրված էր, որ Սաղմոսի մեջ ձերքերը ու ոտքերը պիտի ծագեն։ Սաղմոսը երբ գրվեց։ Հիսուսից 1000 տարի առաջ։ Դա պիտի կատարվեր 1000 տարի հետո։ Սա երբ գրվեց 2000 տարի առաջ։ 2000 տարի անցել է եւ դեռ պիտի կատարվի սա։ Չի կատարվել։ Երբ որ եկեղեցին վեր առնվի, 7 շրջանները ավարտվեն, եկեղեցին հափշտակվի, նոր պիտի սկսի։ Ուրեմն նախա պատկեր է սա Մարկարեական հայտության գրքի կամ նեղության շրջանի։ Կարծում եմ հասկացանք։ Ուրեմն եկեղեցի հափշտակությունից հետո Կնիկների բացվելը սկսելը այնտեղ անցյալ անգամ էլ ասեցի ձեզի, որ երկու գլուխներ կան, չէ՞, 4-րդ գլուխը եւ 5-րդ գլուխը։ 3-րդ գլուխով վերջացավ եկեղեցիի պատմությունը։ Հետո 4-րդ գլուխ եղավ, մենք դրա մասին խոսեցինք, վեր ելիր, հոս եկուր եւ այլն, եւ ուրեմն այնտեղ տեսավ աթորմը, որի վրա մեկը նստել էր։ Մենք ձեզի դա ցույց տվինք, ինչպես այնտեղ պատկերը ցույց տվինք երկինքի մեծ սրբարանը, որտեղ Աստված նստած էր, գառնուկը գար, 4 կենդանիները, հիշում եք, չէ՞։ Այդ պատկերը ցույց տվինք մենք ձեզի, որը այդ բոլորը նկարագրված էր 4-րդ գլխի մեջ։ Հաջորդը 5-րդ գլուխն է, որի մասին այսօր պիտի խոսենք։ Եվ դա շատ կարևոր գտանք մենք, որպեսզի խոսենք։ Եթե 5-րդ գլխի մեջ եղած բաները մենք չխոսենք,
դա նշանակում է, որ մենք սա գիսատ թողեցինք։ Գիսատ թողեցինք։ Մեր փրկության ծրագիրը գիսատ թողած կլինենք մենք։ Ուրեմն այսօր դերը գամինա, դերը ինչքան որ մեզի գտա, այսօր այդ մասին մի խոսենք, տեսնենք Աստված ինչ կխոսի մեզի դրա մասին։ Ես չեմ ասում, որ ես ձեզի գադարյալ պիտի բացադրեմ, բայց ինչքան որ Աստված տալիս է դրա չափով, վստահ եմ, որ որոշ ճիշտ բաներ պիտի խոսեմ ձեզի։ Ուրեմն ինչ եղավ, և ինքը տեսավ, որ աթոռի վրա մեկը ներ նստած, հինգերորդ գլուխը, աթոռի վրա նստողին աջ ձեռքը գիրք մը տեսա, ներսեն ու դուրսեն գրված։ Անցյալ առիթով եղբայրը գարտացել էր, երևի մոռացակ, բայց ես չեմ մոռացել, որ ձեզի ասեցի, որ դնային աշխատանք, ով գարտացի ասածը, թող ձերք բարձացնի, ոչ մեկը, տեսնում եք, ոչ մեկը չգարտացիք, և պետք է, որ գարտայիք դուք էդի։ Եվ մեկը տեսավ աթոռի վրա նստած, ներսեն ու դուրսեն գրված, և յոթը գնիկով գնկված։ Մի քիչ սրա մասին խոսենք, յոթը գնիկով գնկված մի գիրք կար աթոռի վրա նստողի ձեռքը։ Մենք սկսենք Եփեսացից թղթից։ Եփեսացից առաջի գլուխը, տեսնենք ինչ է գրված այնտեղ, առաջին գլուխը և 13-14 համարները, ասում է, դուք որի վրայով լսեցիք ճշմարտության խոսքը ձեր փրկության ավետարանը, որ նաև հավատալով խոստացյալ Սուրբ Հոգու շնորհքովը գնկվեցիք, որ մեր ժառանգ լինելու գրավն է, Սուրբ Հոգին մեր ժառանգ լինելու գրավն է, աբացույցը, մուրհակն է, ստացվածագիրը, կարող ենք ասել թայթլն է, որ մեր ժառանգը լալու գրավն է, աբացույցը, և դա պիտի մնա մինչև ստացվածքի փրկությունը իր փառքի գովության համար։ Այդ գրավը պիտի մնա մինչև ստացվածքի փրկությունը։ Ստացված կա, որ պիտի փրկվի։ Բամը, որ մենք կորցրել ենք, պետք է փրկվի դա։ Հիմա տեսնենք Աստուծո խոսքը դրա մասին ինչ է ասում, ուրիշ, մենք կարդանք Հռոմեացից 8-րդ գլխի մեջ գրվածը, Հռոմեացից 8-րդ 22 համարը, քանզի գիտենք, որ ամեն ստեղծվածները մինչև հիմա մեկտեղ հառաչում են, ձնանելու ցավ են քաշում, բոլոր ստեղծվածները, կենդանական աշխարը, բուսական աշխարը, բոլորը, մարդիկ, բոլորը հառաչում են, ծնանելու ցավ են քաշում, եթե ծնանեն ազատվում են, բայց չեն ազատվում, և Եսայի մարգարեն ասում է, հղացանք, ցավ քաշեցինք, և երկիրը չկարողացանք ազատել, ու հով ձնանողի պես եղանք։ Եվ ոչ միայն այսքան, հապա մենք հալ, որ ասում է առաքյալը,
հոգիի առաջի բդուղ ունենք, մենք մեզ մեր անձերի մեջ հառաչում ենք, հառաչում ենք։ Ազատվել են ուզում, ազատվել են ուզում, հառաչում են։ Ինչի ենք հառաչում, որդեգրությանն ենք սպասում, այսինքն մեր մարմնի ազատությանն ենք սպասում, մեր մարմինների ազատության։ Մեր մարմինները հառաչում են, հիվանդանում ենք, ցավ ենք քաշում, սոված ենք մնում, վիրավորվում ենք, ծերանում ենք, ու կամաց կամացել հող ենք դառնում։ Մենք ուզում ենք ազատվել դրանից։ Դեռ մենք կնքված ենք, բայց դեր ժամանակը չի ազատվելու, բայց մենք Աստծո ձեռքի մեջ ենք։ Մեր ժառանգությունը Աստծո ձեռքերի մեջ է։ Եվ մենք պիտի ազատվենք մի օր։ Ուրեմն այս խոսքերից մենք տեսանք մարդկության ամբողջ ցեղը, Ադամի սերունդը, եւ միևնույն ժամանակ երկիր մոլորակն էլ փրկվելու կարիք ունի։ Պետք է որ փրկվի։ Ժառանգությունը, որ դրվեց Ադամին եւ Եվային, երկիրը իշխելու եւ դիրելու, եւ իր ունեցած անմահությունը գործերեց մարդը։ Եթե մական բարդեզում, այն վերջ կդավ։ Երբ Ադամ մեղանչեց, երկիրը կամ իր անմահությունը գնաց իրենից, կործրեց։ Այս ներկա կյանքը, որ հիմա մենք ապրում ենք, դա այն սկզբնական կյանքը չի, ինչ որ մեր նախաձեռնողները ունեցան, եթե մական բարդեզում։ Այդ կյանքը անմահ կյանք էր։ Այնտեղ հրեշտակների ինտերակցիոնը գար, աստու ներկայությունը գար, եթե մական վիճակ էր այնտեղ, ամեն ինչը գար։ Մենք դրա փորձառությունը չունենք։ Եվ քանի որ մարդիկ հավատ չունեն, ոչ էլ սկզբնական կյանքի փորձառությունը ունեն, գաղափար չունեն, ես Սատանան խաբում է մարդկանց, ասում է, որ այս է կյանքը, այս է կյանքը, կծնվես, կմեծանաս, այս կյանքի օրենքները գա, մանկաբարդեզ գտաս, դպրոց կերտաս, հետո գաշխատես, չարաչար գաշխատես, հոգնա ջարդված, մի ժամ էլ ֆրիվեի վրա տրաֆիկի մեջ կընկնես, գկաս տունը, երբեմն էլ ուտելու բան չլի, գրիվ գանես, կամ էլ թագավորի պես ապրեցիր, այս է կյանքը, հետո կմեռնես, նորմալ բան է, նորմալ բան է սա, բոլորի համար։ Այդպես է, այդպես եք կարծում, հավատում եք դրան։ Աստված ասեց, այն օրը, որ ուտես, անշուշտ պիտի մեռնես։ Եվ Սատանան խաբեց Եվային եւ ասեց. Ոչ թե անշուշտ պիտի մեռնիք, այդ ինչ խոսք։ Բայց Աստված գիտի, որ եթե ուտեք, ձեր աչքերը կբացվեն, Աստվածների վես կլինեք, եւ խաբեց։ Եվ ինչ եղավ, Ադամն էլ մեռավ, Եվան էլ մեռավ, իր ամբողջ 6000 տարվա սերունդն էլ մեռնում են մինչև այսօր, մենք էլ պիտի մեռնենք։ Եվ հիմա Հիսուս աշխարհ եկավ, իր կյանքը տվավ, ասավ, ես եմ կյանքը, հարությունը, ես նա եմ, որ մերա, և գենթանի եմ հավիտյանս հավիտենից, ես ունեմ մահվան դժողքի բանալիները, այն, որ ինձի կհավատա, թեև մեռնի, պիտի ապրի։ Սատանան ասում է, բարակ խոսքեր են, այդ ով է մեռել և ողջունեցել, ես բան չկա, չհավատակ, մի կյանք է, գերեք խմեք, եւ որպեսի լավ ուտեք,
ուրիշի ձերից էլ փախցրեք, այս է կյանքը։ Նորից խապում է Սատանան։ Մենք պիտի չհավատանք նրան, նա խապեպա է, նա խապեց ու խապում է։ Նա մեր ժառանգությունը խլեց, մեր անմահությունը խլեց, մեր Աստվածը խլեց մեր ձեռից։ Մենք պիտի չհավատանք նրան։ Ուրեմն երբ Ադամ եւ Եվա մեղանչեցին, երկիրը, որ իր ժառանգությունն էր, Սատանայի կողմից հափշտակվեց։ Սատանան հափշտակող է։ Ինքը այս երկրի օրինավոր դերը չէ, ինքը հափշտակող է։ Ոնց որ ասեցինք, այս երկրի Ադամի ժառանգության, ամաության, երկրի ժառանգության մուրհակը իր ձեռքում չէ, Աստծո ձեռքի մեջ է դա։ Ինքը հափշտակել է, մարդուն համոզեց նրա միամտությունից օգտվելով, խապեց եւ հափշտակեց։ Ինքը եղավ այս երկրի ղարավարիչը։ Երբեմն մարդիկ ասում են, որ բա Աստված որ այդքան ուժեղ աչ, ինչու՞ չի գործանում դրան։ Աստված մի վարգանի մեջ ուզենա նրան ոչնչացնի։ Այմենք տեսնում ենք վերջում, մի հրեշտակ եկավ, գրված է չի, որ զորավոր հրեշտակ, եկավ ոստիկանի պես, կալանավորեց, կապեց ձեռքը ոտքը, գցեց անդունդի մեջ։ Բայց Աստված այնքան արդար է, այնքան սուրբ է, այնքան ճշմարիտ է, որ առանց արդարության օրենքի մի բան չի անում, ոչ մի բան։ Արդարության օրենքի հիման վրա Աստված պիտի իր ձեռքից վերցնի եւ օրենքով էլ արդարության պետ իրեն պիտի դադի։ Այդ է միակ ճանապարհը։ Եվ շատ բաների մեջ էլ Աստված ծրագիր ունի, որ նրան գործածում է։ Ուրեմն ինքը հափշտակող է։ Ինքը չունի թայթելը մեր ժառանգության։ Միշտ գիտեք ինչի նման է։ Աստված մեզի մի երկիր տվեց, Հայաստան աշխարը, լեռներով, հովիտներով, գետերով, լճերով, չկտաղ մի երկիր, երկիր դրախտավայր։ Եվ այդ ժառանգության թայթելը Աստծո ձեռքն է, մուրագը։ Բռնավորները եկան, հափշտակեցին խեղճ շինական ժողովրդից, սպաննեցին, գոտորեցին և դիրացան, մինչև այսօր։ Բայց իրենք թայթելը չունեն, մուրագը չունեն իրենք, իրենք հափշտակող են, մուրագը Աստծո ձեռքի մեջ է։ Նրանք մի օր դեղի պիտի դան, պիտի դադի Աստված նրանց։ Եվ մեր երկիրը ետ պիտի վերադարձնի մեզի։ Ուրեմն ասեցինք, այժմ մեր ժառանգության կալվածքի մուրհակը գտնվում է Աստծո ձեռքի մեջ։ Տեսեք, մի համար կարդամ ձեզի Ղևդացիների գրքից 25-րդ գլուխը և 23 համարը, տեսեք ինչ է գրված այնտեղ։ Ղևդացոց 25-ը, 23 համարի մեջ այսպես է գրված. Երկիրը պիտի չձախվի, Աստված է ասում, երկիրը պիտի չձախվի, մշտ ընջենաբես, վասնզի երկիրը իմս է, ու դուք իմ քովս բանդուխներ ու հյուրեր եք։ Երկրի դերը Աստված է, երկիրը չի ձախվում, երկիրը չի հափշտակվում, ում որ տվավ, նրան էլ մնում է։ Թայթել դիդը իր մոտ է, ինչպես որ մենք տուններ ենք առնում, չէ, տուն ենք առնում, ինչ ենք անում, թայթել կամպանին, հատուկ կամպանի գա, մեր
բանը, մուրհակը, փաստաթղթերը այնտեղ բահված է։ Որքան ժամանակ, այնքան ժամանակ, մինչև որ մենք մեր բարդքերը վճարենք, հետո թայթելը գլնի մեր արդեն։ Հիմա մեքենա ես արդում, չէ, գնացիր դիլերից մեքենա արար, քոնն է այդ ավտուն, չէ, այդ մեքենան քոնն է, ամեն ամիս վճարում ես, եթե չվճարես, գարդեն ձեռքիցը, ուրեմն քոնը չէ։ Դու դա պիտի դաս մինչև վերջ, որովհետև քո սեփականը լինի, այդ թայթելը, այսինքն pink slip-ը գարնես կլինի քոնը։ Հիմա pink slip-ը իրենց մոտ է։ Մեր ժառանգության pink slip-ը Աստուծո մոտն է։ Ժամանակ պետք է, մենք պիտի սպասենք, մինչև ստացվածքի փրկությունը գործընթաց է, ժամանակ պետք է։ Պետք է մեզի համբերություն, որպեսի Աստծո գամքը անելով խոստումները ժառանգենք։ Մի օրինակ կա Երեմիայի մարգարեության մեջ, ես ձեզի դա բերանացի պատմեմ, որպեսի ժամանակ շահենք, ժամանակը սահում է շատ արագ։ Ուրեմ Երեմիա մարգարեն, մեծ մարգարե է, Աստծո վգան, Աստծո խոսքի համար բանդարգված է ինքը, թագավորի բանդի մեջ։ Եվ ասված ասեց Երեմիային, Երեմիա, քու հոր եղբորը որդին քեզի պիտի գա, և քեզի պիտի ասի, որ Անատովտի մեջ եղած աքարակես ձախու ար, որտև ազգականության օրենքի համաձայն քեզ կմնա, որպեսի փրկես։ Եվ եկավ այդպես էլ ասեց։ Եվ Երեմիան ասում է, ես հասկացա, որ սա Աստծո խոսքն է։ Եվ եկավ ասեց, Անատովտի մեջ եղած աքարակը ծախու ար, որտև ազգականության օրենքի համաձայն քեզի գինա, որպեսի փրկես։ Ուրեմն ինչ էր լինում, օրենք կար Իսրայելի մեջ, եթե մեկը աղկատանում էր, դգարանում էր, ձախողում էր, հիվանդանում էր, պրոբլեմների մեջ էր ընկնում և չէր կարողանում իր կալվածքը, իրեն հասանելիք բաժին է, կալվածքը, դունը և այլն պահել, որպեսի իր ազգադոհմի չգորի այդ բանը, իր մոտիկ ազգականը, ասենք եղբայրը, հոր եղբայրը, հոր եղբոր դղան և այլն, կարող էին վճարել և առնել, որպեսի այդ մարդու ժառանգությունը չգործի։ Նույնիսկ օրենք կար, որ 50 տարի մեկ անգամ Հոբելյան դարի էր լինում։ Եվ Հոբելյան դարվան 50-րդ դարին փող էին ինչեցնում, ազդարարության փող։ Ինչպես մեզ համար պիտի հնչվի, որպեսի մենք երկինք գնանք։ Փող էին ինչեցնում և երկրի մեջ քարոզ էին գարտալ դալիս, քավության, ազատության։ Եվ այդ փողի ձայնը դժվարությունների համար շատ քաղցր էր գալիս, որովհետև իրենք իրենց ստացվածքին էին դառնում։ Ամեն մարդ, եթե արել էր մեկի գալվածքը, ձրի օրեն ետ էր թողնում, դա օրենք էր։ Դեև երբեմն փլված մլված էին թողնում, բայց մարդը ուրախանում էր, որ դիրացավ նորից։ Հիմա իր հոր եղբայր որդին անամայել է, եկել է, ասում է, դանուլ եմ դարիս, պլիս, քեզի է ընգնում իմ ստացվածքս ձախու արդես, փրկես։ Եվ Երեմիան կշրեց դրամը, այդպես է գրված, Երեմիա 32-ի մեջ է, Երեմիա 32 գլուխն է, դանը գուզեք, կարտացեք։ Երեմիան գշրեց արձատը, դվավ և բանդի մեջ եղած 10 վգաներ վերցրեց, պետք է վգաներ վերցներ։ Եվ մուր հագը, title deed-ը, կալվածագիրը, գրվեց մեջը մանդրամասնությամբ, որ սա գնել է այսինչ մարդը և այս ամեն մանդրամասնությունների մեջը գա,
եւ ոլորում էին այսպես եւ գնկում էին։ Չգիտենք այս գնկված 7 գնիկների նման թե քանի գնիկով էին գնկում եւ մեկ հատ էլ բաց էին թողնում ու գնկում էին, որպեսի պետք եղած ժամանակ գարտացներ, բաց էին թողնում։ Եվ Աստված ասածի նման Երեմյան այդ բոլոր բաները արեց, հետո իր գրագիրը գար Բարուկը, դվավ Բարուկին եւ ասավ Իսրայելի Տեր Աստվածը այսպես է ասում. Այս մուրհակի գնկված մուրագը վերցրա եւ մի հողե ամանի մեջ դիր։ Որտեւ այն ժամանակ երևի title company չգար, ում բիդի վստային։ Եվ երգիրն էլ Բաբելոն գերի էր գնում արդեն, գերի էին գնում։ Եվ Բարուկի դեպավը սա, որ Աստված ասում է, սա հողի ամանի մեջ դիր, բերանը բիդի ձեպեին իարգե, որպեսի անվնաս մնա։ Եվ Աստված ասում էր, ժամանակ պիտի գա, եւ որ գերությունը վերադարձվի 70 տարի հետո։ Ուրեմն 70 տարվա հաշվով Երեմյան պետք է հավատարդա, հավատքով էր անում։ Ետ պիտի վերադարձվեր։ Իր ունեցվածքին ետ պիտի վերադառնար։ Մենք սրա մեջ շատ գեղեցիկ խորհուրդներ ենք գտնում, իհարկե, բայց մենք ամեն մանրամասնությունների մեջ չենք կարողանում մտնել, որտեվ ժամանակը չի երիկում մեզի։ Ինչպես կարտացինք հիմա, մինչև ստացվածքի փրկությունը։ Բայց սրանից առաջ, երբ որ ես խոսել էի փառած ավետարանի մասին, եթե հիշում եք, այնտեղ գարտացել էի ձեզի 2-րդ կորինթացիս 4-րդ գլուխ 7 համարը։ Արդ մենք այս գանձը հողի ամաններու մեջ ունինք, որպեսի զորության առավելությունը Աստուծո մե լավ ու ոչ թե մեզ մե։ Եդ ինչ գանձ է։ Դա Հիսուս Քրիստոս գանձն է, մեր եղբայրը։ Որդև, երբ որ Աստված ասեց լույս լինի, Քրիստոս մեր սրդերի մեջ ծակեցավ, Աստուծո բարած գիտության լույսը մեզի Քրիստոսի անձով դալու։ Այդ գանձը մենք հողի ամաններու մեջ ունինք։ Դա պիտի մնա մեր մեջ, այս հողի ամանների մեջ պիտի մնա։ Մեր title-ն է, աբացույցն է, որ մենք Աստուծոն ենք պատկանում, որ այդ ժառանգության դերը մենք ենք։ Հողի ամանի մեջ պիտի մնա, մինչև ստացվածքի փրկությունը։ Ժամանակ պետք է։ Դեսեք, Հիսուս 2000 տարի առաջ մեզ համար խաչվեց մերավ։ Եվ ասավ, Սատանան տեսնում է երկնքից կայծակի պես վարեր ընկնում, բայց Սատանան դեռ գործում է իր ամբողջ զորությամբ։ Ուրեմն սա մի գործընթաց է, պրոգրեսն է, որ գնալով պիտի զարգանա այս բանը։ Եվ մենք համբերող պետք է լինենք։ Մինչև ստացվածքի փրկությունը։ Ուրեմն Աստված հիմա սպասում է այդ ժառանգության փրկվելուն։ Տեսեք, երբ որ ստեղծագործություն եղավ եւ ամեն ինչ ստեղծեց Աստված, 6-րդ օրը ստեղծեց եւ 7-րդ օրը հանգստացավ իր բոլոր արած գործերից։ Բայց հետո Աստված ետ ելավ։ Ետ ելավ, սկսավ նորից գործել։ Ինչու համար? Որովհետև իր հանգիստը մարդը չգրծավ մտնել։ Մի հանգիստ պատրաստեց մարդու համար, բայց մարդը չկարողացավ այդ հանգստի մեջ մնալ, Սատանան հափշտակեց ձեռից։ Եվ Աստված ոտքի է լավ իր հանգստից, որպեսի գրգին գործի։ Այս անգամ ոչ թե ստեղծագործության համար, այլ փրկագործության։
Փրկությունը պատրաստելու համար։ Եվ դրա օրինակը մենք ունենք, Հիսուս ասում է, Հիսուս ինքնն ադադում էին, ասում էին, որ դու շաբաթ օրը աշխատում ես, դու գործ ես անում, հանգիստը չես պահում, եւ ինքը ասավ. Իմ հայրս մինչև հիմա գործում է, ես էլ եմ գործում։ Աստված իր հանգստից ելավ, մինչև այսօր գործում է, մեր փրկությունն է գործում։ Եվ Աստված այնքան սեր ունի մեր վրա, այնքան մարդասեր է ինքը, ոչինչ չխնայեց մեզանից, եւ չի խնայում ոչինչ։ Որպեսզի այդ փրկությունը ինքը ամբողջացնի։ Եվ Հիսուսի համար գրված է, որ իմ ուրախությունս մարդոց որդիներուն հետ էր։ Իր արջև եղած ուրախության համար մահը հանձն արավ, ամոթը հրամարեց, բարգագործություն է գտարեց, համբարձավ եւ Աստծո մեծության աջ կողմը նստավ։ Թվում է, թե ոչինչ չի գտարվում։ 2000 տարի է, Սատանան լավ էլ իշխում է, Հիսուսին էլ ուզեցի պրտե համոզի, ասավ ինձի հանձնված է, ում ուզեմ գտամ, բայց իրեն հանձնված չէ, ինքը հապշտագող է։ Ասեցինք, որ ինքը այդ ժառանգության ապացույցը չունի ինքը։ Աստծուն է պատկանում երկիրը եւ մարդու անմահությունը։ Ուրեմն փրկվել պետք է։ Փրկել նշանակում է օրենքով գալվածքին նորից տեր դառնալ։ Ինչ որ Ադամ գործերել էր, ինչեր գործերը, երկիրը եւ իր անմահությունը, իր մարմնի անմահությունը։ Մենք մեր մարմինների անմահությունը գործերինք։ Մենք անմահ ենք ստեղծված։ Մենք ինչու՞ պիտի մեռնենք։ Մահը անբնական է մեզ համար, բնական չի։ Եթե բնական լիներ, մենք չէինք վախենա մեռնելուց։ Բայց մարդիկ վախենում են մեռնելուց։ Եվ դրա մասին չեն ուզում հիշել, որ չսարսափեն։ Ուրեմն Աստված պիտի փրկի օրենքով։ Ադամը չէր կարող փրկել իր գործած կալվածքը, այսինքն երկիրը եւ վերաշահել իր մարմնի անմահությունը։ Ադամը կարողություն չուներ այդ բանը անելու, չէր կարող։ Մինչև այսօր 6000 տարի է մարդիկ մեռնում են, գերեզմանից ով կարողացավ ազատվել։ Ով կարողացավ։ Եվ այսօր երկիրն էլ փոշուտածք է բուսնում մարդուն։ Գնում ես մարկետից, ապրանք ես արդում, բերում ես, երկու օր մնում է դուն, դեսմից արդեն նեխեց։ Այդ ինչ բան է։ Ինչու պիտի լինի դա։ Ոչ ոք չի կարող ազատագրել այդ վիճակից մարդուն։ Այդպիսի մեկը չկա, գոյություն չունի։ Եվ կյանքն էլ դարձել է արհեստական։ Բայց ըստ օրենքի դուժվածի ազգականը կարող էր փրկել գալվածքը կամ ժառանգությունը։ Մենք Երեմիայի օրինակը բերինք, չէ՞, շատ համառոտ։ Անամայելի գործերած ժառանգությունը կարող էր Երեմիան փրկել իրեն։ Երեմիայի միջոցով պիտի փրկվեր, որպես մոդիկ ազգական։ Միայն մոդիկ ազգականը կարող է փրկել։ Այ մի ուրիշ հատված կա, դարձյալ Ղևի 25-ի մեջ է եւ 23 համարը։ Կարդամ ձեզի մի փոքր մաս։ 25 եւ 23 համարը։ Սխալ տեղ եմ բացել, փոխանակ Ղևի բացեմ, ուրիշ տեղ էի բացել։
Եթե քու եղբայրդ աղկադանա եւ իր ստացվածքի մեկ մասը կամ բոլոր մասը ձախե ու եթե անոր մոտ ազգականը անոր գա անիգա իր եղբորը ձախածը պիտի փրկե Տեսնում եք Ուրեմն մոտիկ ազգականը կարող է փրկել Այս ազգականը պատրաստված է Մարդ Հիսուս Քրիստոսի միջոցով եւ պատրաստողը Աստված է Որպեսի լիներ նա ազգական պետք է ծնվեր ինքը մարդկային ծերնից մարդկային ցեղից եւ դա իրականացավ գույսի ծնվելով Եթե Հիսուս Քրիստոս մարդը հայր ունենար ինքը Պարգող ազգական չէր կարող լինել։ Դուք գիտեք, դրա մասին խոսել ենք։ Նա մարդկային մեղքին հաղորդ չեղավ։ Դրա համար իր արյունը սուրբ է։ Մեղավոր արյուն չստացավ ինքը։ Եվ եղավ մեզի ազգական՝ մարդ Հիսուս Քրիստոսը։ Աստված մարմնով հայտնվեցավ։ Ինքը եղավ մեր եղբայրը։ Հիսուս ասաց. Ես գնում եմ իմ հորս մոտ ձեր հորեքով։ Եվ հարություն առնելուց հետո կանանց ասաց. Գնացեք պատմեք իմ եղբայրներուս։ Քրիստոսը որպես մարդ եղավ մեր եղբայրը։ Ինքը մասնակից եղավ մեր բոլոր դանջանքներին։ Մեր ցավերը գրեց, տեղյակ եղավ մեր թշվարգյանքին։ Եվ ամենավերջը մեզ համար մերավ եւ մեր գերեզմանը մտավ։ Մի համար գարտամ Եբրայեցիս 2-րդ գլուխն է։ Եբրայեցիս 2-րդ գլուխը։ Նայեք ինչ է ասում այնտեղ։ Դասն եմ կամարը վասնզի այն որ գսրպե ու անուն անոր գսրպե ու ան որ գսրպվի ամենալ մեգեյեն այսինքն աստուծմե անոր համար ինքը ամոթ չսի բեր եղբայր գոչե զանոն գսելով քու անունդ եղբայրներուս պիտի բատմեմ ժողովքի մեջ քեզ պիտի գովեմ եւ դարձյալ ես անոր Բիդի հուսամ եւ դարձյալ ահա ես ու այն զավակները զորոնք աստված ինձի տվավ ուստի որովհետեւ զավակները մարմինին ու արյունին հաղորդ եղան ինքնալ նմանապես անոնց բաժանորդ եղավ որբեսի իր մահովը փչացնե զանեգավոր մահվան իշխանություն ունի այսինքն է սատանան եւ ազատ է զանոնք որ մահվան վախով միշտ ծառայության մեջ կապրեն նստում եք մարդիկ մահվան վախով ծառայության մեջ են ապրում Հիսուս եկավ եւ ազատեց մեզի մահը մեզի չի վախեցնում այլևս ինքը մերավ եւ հարություն արավ եւ ինքը մեզի եղբայր եղավ ինքը մեզի եղավ մոտ ազգական ով կարող էր փրկել մեր ժառանգությունը մեր եղբայրը մեր քույրը մեր հայրը մայրը մեր դրածին ով կարող էր փրկել ոչ մեկը Ոչ մեկը։ Միայն Հիսուս Քրիստոսը։ Եվ ուրիշ անունը չկա, ասում է Հրակյալը, ոչ երկինքը, ոչ երկրի վրա, ուրիշ անունը, որով մարդիկ կարող են լամ փրկվել։ Պետրոս Հրակյալն է ասում. Դուք ասում է, ոչ թե ոսկիով արծաթով փրկվեցիք, Ձեր հայրերից ավանդված ունայն ճամփաներից հապա Հիսուս Քրիստոսի արյունովը որբեստե ամբից ու անարատ մորտված կառնուկը մենք փրկվեցինք Հիսուս Քրիստոսի արյան շնորհիվ ով կարող էր այդ արյունը ունենալ որ մեզ փրկել ոչ մեկը ուրիշ անուն մը չկա ուրիշ ճամփա չկա անցյալ Արիտով մենք խոսեցինք դուրի մասին, չէ՞։ Այն սանդուղը, այն դուրը,
Միակ երկինքը երկրի հետ կապող անձը որ գա դա Հիսուս Քրիստոս մարտացյալն է։ Հիսուս եղավ մեր եղբայրը եւ ինքը փրկագին դվավ։ Փրկագին վճարեց ինքը։ Ինչպես Երեմիան արձատը գշրեց, այնպես էլ Հիսուս իր արյունը որպես փրկագին դվավ, որպեսի մեզի ազատի։ Մեզի ծախու արնի։ Մեր գործերած ժառանգությունը ետ մեզի վերադարձնի։ Եվ դա անողը հայրն էր, այնպես սիրեց աշխարը, մինչև իր միածին որդին չխնայեց։ Բայց ինքը դեռ չի ներկայացնում պահանջագիրը, ինչ որ գնել է, մինչև որ գնված կալվածքի փրկության ժամանակը հասնի։ Մի քիչ առաջ օրինակը դվի ես, երբ որ մենք մեքենան գնում ենք, Pink slip-ը մեր ձեռքը չի։ Մենք տալիս ենք, մինչև ժամանակը գա ու հետո վերցնում ենք։ Հիսուս հաղթել է սատանային։ Բայց դեր պահանջագիրը չի ներկայացնում ինքը։ Մինչև ստացվածքի փրկությունը, այդ մինչև ասածը չգիտենք որքան է։ Բայց փրկության է գնում։ Ուրեմն, կարճ ասած, մենք ինչ հասկացանք այս բոլորով։ Մենք հասկացանք, որ 7 գնիկով գնկված գիրքը, որ աթոռի վրա նստողի ձեռքն էր, մեր գալվածքի մուրհակն է։ Մեր ժառանգության թայթլն է դա։ Աթոռի վրա նստողի ձեռքում Աստված։ Օրինավոր երգիրը բիլիչը ձախվի, երգիրը իմս է ասեց, օրինավոր ինքն է դերը, ինքը ում ուզուկ է դա, ինքը մեզի դվել է, մենք խապվեցինք, մենք գործերինք, բայց մեզի ետ պիրի դա, սական ինձ ձևով սուղ գին վճարելով, սուղ գինչ, մեր փրկության առաջնորդը չարչարանքով գադարեց մեր փրկությունը, Սու գին վճարեց, արյան գինը վճարեց։ Ինչ պիտի ասեն են մարդիկ, եթե Հիսուսի արյունը մերժեն ոտնագողանեն, ինչով պիտի փրկվեն մարդիկ։ Ով իրենց համար փրկություն պիտի ապահովի։ Զարուրելի սպասել մը գա դարաստանի, գրագի բարգությունը, որ պիտի լապե ագարագորդները։ Երբ ինքը գա բորբոքած կրակով, վրեժ պիտի առնի բոլոր հագարագորդներից, որոնք Աստուն չեն ավադում եւ Հիսուս Քրիստոսի ավետարանին չեն հնազանդվում։ Հինգ դագարանի ժամանակ, երբ ազգականը որոշում էր բարեկամի ժառանգությունը փրկել, ինքը վերցնում էր 10 վգաներ եւ գնում էր քաղաքի դրանը, այն ժամանակ քաղաքները բարսպապատ են լինում հաջող եւ քաղաքի դրան մոտ դադեր էին որոշում, այնտեղ հարցեր էին որոշում, գնում էր դրան մոտը եւ ծանուցում էր ինքը այնտեղ, ինչ նպատակ որ ուներ։ Այդպիսի մի օրինակ մենք գտնում ենք Հերոդի պատմության մեջ։ Հերոդի պատմության մեջ մի քիչ պատմեմ Հերոդի պատմությունը։ Ծաղկ սերտի մեր ժամանակն էլ է վերջանում, երևի թե մենք հաջորդ անգամ պիտի շարունակենք, բայց Հերոդի մասին որոշ բաներ ասեմ։ Ուրեմն տեսանք, որ Բեթլեհեմում մի մարդ կար Ելիմելեք անունով, իր գինը Նոեմին էր եւ երկու տղաներ ուներ՝ Մահալոն եւ Քիլոն։ Երբ Հրեաստանի մեջ սով եղավ, իրենք ելան գաղթեցին, գնացին դեպի Մովաբ։ Մովաբի մեջ երկու տղաները ամուսնացան։
Մալոնը ռուտին արավ եւ միսն էլ որփային արավ, բայց Մովաբի երկրում Մալոն իրենց մարդու անունը մորցա, մահացավ դա։ Երկու տղաներն էլ մահացան։ Երկու տղաներն էլ մահացան եւ Նոեմին մնաց որ իր երկու հարսերի հետ։ Երբ իմացավ, որ Աստված այցելություն է արել իրենց երկրին եւ ուդելիք է տվել եւ այլն, որոշեցին ետ Բեթլեհեմ գալ։ Երկու հարսերին շատ խրադեց ինքը, որպեսզի իրենք մնան իրենց երկիրը, որտեղ ասեց, ես ուրիշ միջոց չունեմ ձեզ երջանկացնելու, մնացեք ձեր երկրի մեջ, ամուսնացեք, բախտավորվեք։ Եվ որբան համոզվեց, բայց հրուտը չհամոզվեց։ Հրուտը չհամոզվեց, ասեց, իմ յետևես մի ինար, որ քեզի թողնեմ, ուր գնաս պիտի գնամ, քո Աստվածը իմ Աստվածս է, ուր մեռնես այդտեղ պիտի մեռնեմ ու այնտեղ թաղվեմ։ Եվ Նոեմին դեսավ, որ իր հաստատ մտքի մեջ դրել է հրուտը, երկուսը միասին վերադարձան Բեթլեհեմ։ Երբ Բեթլեհեմ հասան, հրուտը ասեց Նոեմին, դաշտերը չգնամ, որտեղ բերկահավաքի, ծորենի հավաքի ժամանակ էր։ Դաշտերը չգնամ հաստ հավաքելու, եւ ասեց, գնա աղջիկս։ Եվ գնաց հրուտը հաստ հավաքելու։ Ու երեգոյան վերադարձավ եւ ցույց տվավ կեսուրին, ինչքան որ հավաքել է։ Ասեց, այն մարդը, որի արդում ես հաստ հավաքեցի, անունը Բոս է։ Իսկ Բոսը Նոեմի ամուսնու Ելիմելեքի մոդիկ ազգականն էր։ Մի օր էլ Նոեմին ասեց, աղջիկս, քեզի հանգստություն չգտնեմ։ Եվ հրուտ շատ հնազանդ էր։ Եվ իմիջայլոց ասեմ ձեզի, որ երեք քարոզներ քանի տարիներ առաջ ունեցել եմ, որտեղ Բոսը ներկայացնում է Քրիստոսը, Նոեմին Սուրբ Օգին, հրուտն էլ հավատացյալը։ Եվ հրուտը Նոեմի խոսքից դուրս չէր գալիս, գաղտնիկը այնտեղ էր։ Աղջիկս, քեզի աղեգություն չնեմ, գնա ասեց, Բոսը գալի մեջը քնած է, նրա ոտքերի մոտ պարգի։ Եվ գնաց, բարգեց իր գունով։ Երբ առավոտ զարթնեց մարդը, տեսավ, որ ոտքերի տակ կին մգա։ Տեսավ, Մովաբացի հրուտն է։ Եվ պատմեց անշուշտ քեզ շայերի ասած բաները, զոկանջի ասած բաները, կեսուրի ասած բաները, եւ հսա աղջիկս, դու համբերի, որտեւ ինձանից ավելի մոտ ազգական գա, գնամ իրենց ասեմ, տեսնեմ ինչ պիտի ասեն։ Եվ այդ արեց, ինքը 10 մարդ առավ մարդը, Բոսը, ելավ գնաց քաղաքի դուրը, եւ այդ մոդիկ ազգականը այդտեղից էր անցնում, ասեց, արի էստեղ։ Ասեց, հրուտը Նոեմին Ելիմելեքի իր ամբողջ ունեցվածքը ձախու է անում, որպես մոդիկ ազգական քեզ են գնում, որ առնես։ Միայն թե ասեց, դու հրուտին էլ պետք է որ գնության վերցնես, որպեսի ազգադողմի մեջ այդ անունը չգորի Ելիմելեքի։ Եվ մարդը հրաժարվեց։ Դրա վրա Բոսը ամուսնացավ հրուտի հետ, որպեսի այդ ժառանգությունը փրկի, նրանց անունները պահպանվի, ամուսնացավ եւ մի որդի ծնավ, անունը Օվբեդ, եւ Օվբեդը ծնավ Հեսեն, եւ Հեսեն ծնավ Դավիթը, Դավիթի հայրը։ Եվ Հիսուս եկավ այդ սերունդից։ Լավ, դեր շատ բաներ ունեմ ասելու, կարևոր բաներ։ Մենք այսօր այս կանով իդի վերջացնենք, դերը կամենա, մենք նույն նյութը իդի շարունակենք մինչև վերջ, տեսնենք, թե այդ կնքված գիրքը բացվելով վերջ ուր իդի հասնենք։ Դերը օրհնի բոլորդ էլ,